ուրեմն հիմա ես ուզում եմ ասեմ, դե մեր Մարիամնա եւ իր կողքին իր ազգականուհինա մեր սիրելի Ելենան։ Ուրեմն Ելենան շատ ուրախ է Ելենա ջան, ամբողջ massivi չեմ ասում, այլ որ ինքն է massivi կոշից արդեն։ Massivi-ը քեզնով ենք ճանաչում։ Ուրեմն եւ մեր սիրելի սանադրուկ եղբայրը, որին կարճ սեմ են ասում։ Այմար ես համաձայն չեմ սանադրուկ եղբայրը։ Ուրեմն եւ ես ուզում եմ ասեմ, որ այս Ամերիկայի դեսպանատունը, դեսպանին երեք տեսար։ Չէ։ Հա, եկավ այնտեղ, ես ասի մի հատ հետը նկարվեմ, բայց շատ մարդեր նկարվում են, ես չխանգարեցի։ Ուրեմն Ամերիկայի դեսպանը վերջը կտա մի օր այդ թուղթը։ Ես կարծում եմ շատ շուտով կտա այդ թուղթը, որը ցանկանում եք, բայց ձեր ուշացնելը մեզի օգուտ է, էլի։ Ուրեմն եթե կարողանում ենք այսպիսի ժամանակներ միասին կրկին ունենալ եւ այն հոգեվոր կրթությունը, սերտողությունը եւ փորձառությունը եւ Սուրբ Հոգու առաջնորդված պատգամը, որ Աստված պատրաստում է մեզ համար, հնարավորություն է ստեղծել, որ լսենք։ Ուրեմն դրա համար հրավիրում եմ մեր սանադրուկ եղբորը առաջ եւ կուզենամ, որ լսենք Աստծո խոսքը։ Ամեն։ Բարև եղբայրներ եւ քույրեր, հավաքված ենք դերոջը փարապանելու, իրեն բաշտելու, սկսենք մեր քարոզը աղոթքով։ Փառքուղան, քեզի դեր Հիսուս, որ դու մեզի հոս հավաքեցիր կուդումի մեջ, որ քեզի բաշտենք, փարապանենք, թունաժանի ես, կսիրենք քեզի դեր Հիսուս, մեր մեղքերը ները, մեր միտքերը բաց, մեր սիրտերը լվամաքրե քու թանաքին այրունովդ, որ քու արչևդ խոնարհվինք եւ քեզի հնազանդ ծառայողներ դառնանք։ Մեր հավատքը զորացրու աս պատկամը թող օգուտ ըլլա, որպեսզի մենք գնանք քարտ զինվորներ դառնալ Հիսուսյանով կխնդրեմ, ամեն։ Եղբայրներ, քույրեր, Հիսուս եկավ խաչին վրա, մերավ, իր այրունը թափեց, որ մեր մեղքերը ները, որպեսզի մենք ազատություն ստանանք։ Ինչ են մեզի ազատեց Հիսուս? Մեղքեր, քերի էինք, մեղքի քերի էինք, բոլորն իսար, եւ երբոր լվացվեցանք, մաքրվեցանք, վերստին ծնվանք, աբաշխարեցինք, այնադեն ազատությունը ստացանք։ Քրված է Աստվածաշունչի մեջ, 2-րդ Կորինթացիս, 3-րդ գլուխ, 17-րդ համարը, կսե ուր որ դերոջը հոգին գա, հոն ազատություն գա։ Փառք Հիսուսին Սուրբ անվան։ Եվ այդ համարը պիտի սերտենք, Սուրբ Հոգին ինձի այդ համարը տվա, որ այսօր դու քարոզ բերեմ ցեզի, եւ նա ինչ ուզե, ինչ task ուզե սորվինք Աստված աս համարին վրա։ Այդ արքրքիր համար մնե, որ ուր որ Աստուծո հոգին գա, հոն ազատություն գա։ Ինչ ազատություն? Ազատություն, որ քերի չլաս մեղքի։ Ազատություն, որ թուն մեղքին քինը ալբեջունիս վճարելու։ Քիդես մեղավորը, որ չէ աբաշխարած, օրմը ցավալի է սելը, Հիսուսին արչե պիտի կայնի։ Եվ իր ամեն մեղքերուն համար պատասխան պիտի տա, եւ անոնց համար քին պիտի վճարե։ Մեղքին վարձքը ի՞նչ է։ Մահ է։ Հավիտական մահ կրակի լիջին մեջ, թժողքի մեջ, սալանային հետ պիտի այրի, հավիտական, հավիտյան հավիտենից։ Երրորդ ազատություն գա, որ չսկաս մեղավոր, ան որ մեղքը կործե, հանցակործ է։ Հիմա եթե մեկը կա քողությունն է օրինակի համար, վերջը չի գնար ինքը այդ քողցած ապրանքը նստի ու դե, չի գնար հանքիստ միտքով խաղությունով ու դե, քանի որ ինքը հանցակործ կսկա, ինքն իրեն հանցակործ կսկա, վայ գսե ես քողցա, հայրենով հայրս կսեր ինձի, քող սիրտը թող, գթողա սիրտը, գվախենա քողին, քանի որ գիտե որ օրմը պիտի բռնվի, եւ եթե այս աշխարհին վրա չի բռնվի, երկինքին հասնելն առաջ Աստված պիտի թաթե, եթե ինքը չի խոստով մատվեցավ իր մեղքը, դժող պիտի երթա, պիտի վարի, բայց անդոր համար քողը սիրտը թող է, ինքը այդ ազատությունը գրնա ստանան մեղքին, սիրտը որ չի թողա, եթե Հիսուսին թիմե։
Եվ չորրորդ ազատությունը որ կստանա, ով որ Հիսուսին կսիրե եւ ապաշխարած է, որ մահվան կազատվի, որ չժողքին մեջ պիտի այրի, հավիտական կյանք կստանա, երկինք պիտի երթա։ Ուրեմն ինչ տեսակ ազատություն կստանա, ուր որ Աստուծո հոգին գա, հոգևոր ազատություն, հոգևոր ազատություն։ Մենք հայ ենք եւ իբր հայեր գիտենք, որ ամեն մարդ, որ գծնի Հայաստանի մեջ, ազատության իրավունք ունի։ Մենք քերի բիչի ըլանք թուրքերուն, իշխանության տակ ապրինք։ Մենք ազատ անգախ Հայաստանի մեջ կապրինք, փառք Հիսուսին։ Երեք կացինք օպերան եւ լսեցինք աղոթքը, եղբայր աղոթեց եւ սավ Աստված, բահե մեր բաշ սահմանները, չար թշնամի են։ Հիսուս, Հիսուսին թիմեց, որ մեր սահմանները ապահովը լան։ Ինչու, քանի որ մենք ազատության իրավունք ունենք, իբր հայեր, մեր հողին վրա։ Մեկը չի գնար մեզի իշխել, մեր վրա իշխել, հայերուն վրա։ Հայ ժողովուրդը հպարտ ժողովուրդ է, քանի որ մենք խաչը գրող մարդիկ ենք։ Հիսուսին համար 1.5 միլիոն հայ չար տվեցան, քանի որ Հիսուսին կսիրենք։ Իսլամ չի դարձանք, քրիստոնյա մնացինք, քանի որ մեր հավատքը մեզի համար ավելի կարևոր է, քան թե թուրքերուն իշխանությունը։ Եվ կարևոր չէ, եթե դու հարուստ հայ ես կամ աղքատ հայ ես, թե իրավունք ունիս ազատության։ Կարևոր չէ, եթե մեկը սպիտակ է, սև է, թեղին է, չինացի է, ամեն նար անցյալ անգամ հոսեկան կորեացիներ կային։ Ամեն ազգ ազատության իրավունք ունի, որ ազատ ապրի իր երկիրին մեջ։ Եվ գսեմ, որ հոգևորապես ազատության համար է խոսքը, որ ամեն մարդ կնա իր աստծոն բաշտել, աթիիստը կնա քարերուն բաշտել, ինչ կուզե թող բաշտե, բայց ազատություն ունին, որ իրենք իրենց գրոնքը բաշտեն, իրենց աստծո բաշտեն։ Եվ կարևոր չէ, եթե մեկը խելացի է, քիրքեր կարդացել է, դիպլոմներ շարել է բադին վրա, ինժեներ է, ինստիտուտ ավարտել է, կամ ոչ մեկ օր դպրոց չի կացած, ոչ մեկ կարդալ քրել չի գիտեր, երկուք նար հավասարապես իրավունք ունին ազատություն ունենալու, ազատ կյանք ապրելու, քերի չլալու ոչ մեկին։ Մարդիկ կա, որ ամբողջ կյանքը կապրին աս աշխարհի վրա, 1 մետր հող չունին, վարձկով կապրին, սաղ կյանքը միջև մահ վարձակալ եղած են։ Ուրիշներ կա հեկտարներով հող ունին, Աստված իրենց օրդներ է, նույն հավասար կերպով ազատության իրավունք ունին ապրելու։ Կարևոր չէ, հարուստ է, կասիպ է, ազատությունը ամենուն կպատկանի, մեկը չի գնար իշխել մյուսին վրա։ Մարդիկ կա, որ չեն հասկանար ազատությունը ինչ է։ Ազատությունը է, որ դու իրավունք ունես քո կյանքդ ապրելու քո ուզած ձևովդ, որպեսզի մեկը քեզի չսե, ասանք միտենես կամ ադանք միտենես։ Ինչպես որ դունգը հասկնաս շիտակ է, ադանք կապրիս։ Եթե խելք ունիս, սուրքիրկը կգարթաս, ասվածար շունչին հնազանդ կլաս և երգին կերթաս, եվ որ վերջին շունչը դարնես։ Ադոնք որ հիմար են, սուրքիրկը կսե, հիմարը կսե, ասված չի գա, ես չեմ սող, սուրքիրկն է, հիմար որ գսես ասված չի գա, ուրեմն աչքերը թժողքի մեջ կպանաս, եվ որ վերջին շունչը դարնես։ Սուրքիրկը մեզի կսորվեցնե, ինչպես որ կարդացինք, ուր որ Աստուծո հոգին գա, հոն է ազատությունը։ Ազատություն է, որ գնաք, ոչ թե միայն գուսակցական ազատության մասին չէ, որ ես թաշնակ եմ, ես հնչակ եմ, ես կոմունիստ եմ, ես ինչ եմ, ադոր մասին չէ խոսքը։ Ազատությունը հոգևոր ազատություն է, որ Աստված կուտա։ Ազատություն է, որ միայն Սուրբ Հոգին քեզի կգրնա տան, ոչ թե գուսակցությունը։ Ազատություն է, որ դու շղթաները կդրես, մեղքի շղթաները, որ քեզի կապած են, մեղավոր, կգդրվի, կփշրվի, երբ որ Հիսուս կա քո մեջդ, երբ որ դու հասկանաս Հիսուս ով է եւ քեզի ոչ ապկսիր է։ Շատ անգամ չենք ճանչնար Հիսուսին, սերը ինչա՞ մենձ է, ինչա՞ լայն է, ինչա՞ խոր է, չենք գիտեր։ Կսենք քրիստոնյա ենք, բայց չենք հասկանար ինքը ոչ ապ մեզի կսիր է, որ իր կյանքը դվավ զոհեց մեր ազատության համար։
շատ շիտակ է ինչ որ ասի, որ ամեն մարդ ազատության իրավունք ունի։ Եվ որ Ամերիկայում մարդիկ կսեն, իմ իրավունքներս ես պիտի պաշտպանեմ, չէ՞։ Հոսար մարդիկ իրավունքներ ունին ազատության, ճիշտ է, իրավունքներ ունիս, բայց Սուրբ Հոգին տված ազատությունը այդ իրավունքներդ ավելի կարևոր է, քո իրավունքներդ հետ ցուն պետք է հնազանդիս Հիսուսին քո փրկիչիդ, քո ստեղծիչիդ, ոչ թե պաշտպանես քո իրավունքներդ։ Ուր որ Աստուծո Հոգին կա, հոն կա ազատություն, ամենե զորավոր ազատությունը դա է, ոչ թե քո իրավունքներդ պաշտպանել։ Ամեն մարդ, որ հոս ներկա է, ըսկացեր է մեղքը ինչպես կրնա ջնշել քո կյանքիդ վրա։ Ես ար, թուն ար, բոլորս ար։ Գիտենք, որ երբ որ մեղք կործենք, մեղքը ինչ կպատճառի ցավ։ Ցավ կսկանք մեր սիրտի մեջ։ Մանավանդ եթե հոգևոր ես, եթե թուն Հիսուսին կսիրես, ավելի շատ ցավ կսկաս մեղք կործելով, քան թե մեկը, որ Հիսուսին չի ճանաչնար իբր իր փրկիչը։ Մեկը, որ ասենք ծնած ատենը իրեն դարել են եկեղեցի, գնուկ կրերեն, վերջացել է արյանքում եկեղեցի չեկացած, այդ մարդ մեղք կործել չի ես կարծավ, թե կորություն գնե, սուտ կխոսի, մարդ կսպանել, ամեն բան գնե, իր հոգը չէ, քանի որ ինքը չի գիտեր ինչ ասել է մեղք կործել, ինչ վատ բան է, որչապ ինքը Աստուծո թեմ թշնամի դարձել է, խաբար չէ, դեղյակ չէ, որ ինքը ինչ ահավոր վիճակի մեջ կապրի։ Բայց թուն, որ քրիստոնյա ես, գսկաս, մեղ կործես, թե ցավ գսկաս, գսկաս դխրություն, դխուր կլա կյանքդ, երջանիկ չես կրնար ապրիլ, երբ որ մեղքի մեջ ես ապրում, գիտես, որ մեղք կործեցիր, երբ շարունակ այդ մեղքին մեջ կապրիս, կգրկնես նույն մեղքը նորեն և նորեն, նորեն և նորեն, և դխուր կլաս, ժպիտ չլար թեմքիդ վրա, քանի որ չես կրնար փախիլ, մեղքը քեզի ոնց որ շղթաներով գաբեր է, եւ չես կրնար գերբը գտնել, որ այդ շղթան գդրես փախիս ադորմե, քերի դարձերես թուն այդ մեղքին։ Բայց Սուրբ Գիրքը գսե, ուր որ Աստուծո Հոգին կա, հոն ազատություն կա, ասել է Աստուծո Հոգին հետ գործ չունիս թուն, մեղքի մեջ կապրիս։ Եղբայրներ, միտքերդ մեջ սխալ չհասկնաք, Աստված ուժ ունի, որ քեզի ազատե այդ մեղքեն։ Աստուծո ուժը քեզի գրնա այդ շղթաները գդրել։ Ուժ ունի, որ թուն քերի չլաս ալևս մեղքի։ Քեզի ուժ ունի, որ մեղքին վճիրեն արձակե, որ չունիս Դատաստանին օրը երթալ թժողք, եթե հիմա խոստովանվիս Հիսուսին, չեմ ասել ինձ եսեք ու մեղքերդ, ոչ, Հիսուսին ասե եւ ներողություն խնդրե։ Չիմորնանք, որ ուր որ Աստուծո Հոգին կա, հոն է ազատությունը, մեղքեն փրկությունը։ Ուրեմն հիմա մոդեն նայենք, եղբայրներ, քույրեր, ինչ ասել է մեղքին քերի կլալ եւ ինչպես կրնանք քերիությունեն ազատվել։ Կարող ամեն մարդ, որ հոս է, կյանքին ընթացքին ունեցել է ժամանակը, որ մեղքին քերի եղեր է։ Եվ գրնալալ հիմա մեկը ներկա է, որ հենց հիմա մեղքի քերի է, չի գրնար, որ ազատություն, խաղաղություն ստանալ իր կյանքի մեջ, քիշերը հանքից չի գրնար գուրուխը տնել, բարձին քնել, աչքերը փակել, քանի որ իր սիրտի մեջ ցավ կա, մեղք կա, եւ փարեր չկա, հերիք չեն աշխարհին փարերը քրված, որ փացադրենք ինչա մենց դխրություն կա մեգումը, ջինշում կա մեգումը վրա, որ մեղքի դակ կապրի, այդ մեղքին ցավով կապրի։ Ոմանք կա հոս, գիտեմ, որ կհասկնան ինչի մասին են խոսում, ուրիշներ կա հեչ մեկական չեն գտնել, մյուսական չեն գրել, քանի որ չեն գիտեր ինչ ասել է այդ ցավը, բայց այդ ցավը շատ ահավոր ցավ է, քերի ըլալ է, շատ մեղքի քերի ըլալը ամենակեշ բանն է աշխարհին վրա, որ կա, ոնց որ հրյաներուն, որ Եգիպտոս քացած էին քերի, իրենց ասես թուն մեծ քարեր պիտի ստեղծես, բայց իրենց հրամայես, քար պիտի տաս մեզի, բայց չի տաս իրեն ցեղ կամ խոտ, ցեղը և խոտը խառնեցին, քարեր ստեղծեցին, մեծ ամեն մեկ քարը քանի թոնա քարեր, հսկա, ասենյակեն ավելի մեծ քարեր, հրյա քերիները ստեղծեցին պարապոնին համար, բայց ասես հիմա քարը պիտի ստեղծես,
բայց իրեն ոչ ցեղ տաս, ոչ արխոտ։ Ոնց պիտի է ստեղծեն։ Կամ երթաս մեգումը ասես, որ քու երեխատ պիտ մերնի, պետք է աս վիրահատությունը, որ չի մերնի, բայց իրեն ասես, թրամ չգա։ Ոնց ապ ցավ գսկա ատ մարդը, որ իր երեխան գիտե պիտ մերնի, եւ չունի ինքը հնարավորությունը, որ բժշկին թրամը հասցնե, որ ատ վիրահատությունը ընեն։ Կամ մեգումը ուրիշին երթաս ասես, թուն աս չապ բարդ կունիս, բարդքի տակ է։ Եվ ատ բարդքը ատքան գումար է, որ ինք ամբողջ կյանքը աշխատի, ատոր մեկ տասանորդ ար չի աշխատիր, միլիոններով դոլար բարդ կունի։ Եվ չի կար, ամբողջ կյանքը աշխատի, ով գիտե 100 000 դոլար պիտի աշխատի, կամ 200 000 դոլար, եթե շատ լավ բաշտոնյայի, ամբողջ կյանքը 40-50 տարի ճակատի քրտիկով աշխատելով, բայց իրեն ասես թուն 20 միլիոն բարդ կունիս, ասկա, եւ ինչպես պիտի դա ապ բարդքին դակը ջնշումը, որ իր վրա գիշխե, ու սերուն վրա ջնշումը, որ գլա ատ մարդուն, ատ ցավը, որ գսկա, ոնց որ ալ ինքը հույսը կգործնցնե, յանքի հույսը կգորի, մուկ գլա, իր վրա սև ամբեր կան, եւ ինքը ալ յանքում չի ժպտիր, երջանի գործ ունենար, գխորի, որ անգարելի է, որ աս բարդքին դակեն դուրս կամ, կամ անգարելի է, որ ատ քարը ստեղծեմ, եւ ինձի ստիպում են, որ ստեղծեմ, կամ ինձի պիտի սպանեն, պիտի մորթեն ինձի, եթե չստեղծեմ, բայց ոչ ցեղ կա, ոչ խոտ կա, ոնց պիտի ստեղծեմ։ Ատքան ջնշումի դակ կապրի, որ ալ չի գիտեր ինչ պիտի ընե, դիպրեսիայի մեջ գինա, ներվային վիճակ կունելա ատ մարդը։ Եվ շատեր կա, որ ադան կապրին իրենց կյանքը ամեն օրվա, դխուր, ջնշումի տակ, քանի որ սատանան իրենց վրա գիշխե, քանի որ չեն գիտեր Հիսուսին ուժը, չեն ճանչնար Հիսուս Քրիստոսը իբր փրկիչ, բարի լուրը ադե, որ Աստված մեզի չի ստեղծած, որ քերի ըլանք մեղքին, ուր որ Աստուծո հոգին կա, հոն ազատություն կա, գրված է 2 Կորինթացի 3-րդ գլուխ 17-րդ համարը։ Հիսուս ասավ Հովաննա 8-րդ գլուխին մեջ 36-րդ համարին, եթե որդին քեզի ազատ է, դուք իսկական ազատ պիտի ելաք, իսկական ազատություն պիտի ստանաք, որդի մարդով։ Հիսուս երբ որ քեզի ազատ է, այնադեն ազատ կլաս, միչև Հիսուս չի փրկեք ու մեղքերը չի ներեք ու մեղքերը թուն, քերի պիտի լաս մեղքին։ Երբ որ Հիսուս քեզի ազատություն դա, այնադեն ասել է, թուն արդեն ատ ճամփայեն անցերես, մահվա շուքի ծորին մեջ արկա, եթե բդդիմ, չարեն պիտի չի վախնամ, վասնձի թուն ինձի հետ ես։ Փառք Հիսուսին Սուրբ անվանը, որ ինքը մեր հետն է, հավիդյան կյանք կուտա մեզի Հիսուս Քրիստոս, եւ թուք իսկական ազատություն կստանաք, երբ որ լաց ըլակ, զղճակ ձեր մեղքերուն համար, ասեք Տեր Հիսուս, ես կճանչնամ, որ ես մեղք գործեցի եւ քեզի նեղացուցի, քեզի չարչարեցի, իմ համար թու թանկագին այրունը թափեցիր գաթիլ-գաթիլ խաչին վրա։ Ռոմացի 7-րդ գլուխ 24-րդ համարի մեջ կգարթանք, ինչ ցավալի մարդ մնեմ ես, ով գրնա ինձի ազատել աս մահվա մարմինեն։ Մեր մարմինը մահ է, ոտքեն գլուխ մահ ենք, պիտի մերնինք հող դառնանք։ Ատ քրողը գիտե, որ ինչ ցավալի է իր վիճակը, թուն գիտես, քու վիճակը ինչ ցավալի է, մարդիկ կա, որ չեն գիտեր, ահավոր վիճակի մեջ կապրինք աս աշխարհի վրա, երբ որ մերնինք եւ երգին հասնինք, այնադեն կվերջանա աս ցավը, կյանքը ցավ է։ Ա Հիսուս ասավ, ես չեկա, որ ցեզի երջանիկ կյանք տամ, ասավ եկա, որ ցավը սկաք, ձեր վրա պիտի թքեն, պիտի քֆրդան, պիտի ծեծեն, իմ համար, իմ անունիս համար պիտի մերնի կսավ, խաչը գրե, եդևես է որ ասավ Հիսուս, չսավ քնա խանքստի ձով եզերքը խորոված ուտելու, անանք բան չսավ Հիսուս, խոսք չի տվավ ոչ մեկն, որ շատ երջանիկ քեյֆով պիտի ապրինք մեր կյանքը, հակառակը ասավ, ծնողքը երեխային պիտի մատնե մահի, երեխան ծնողքին պիտի մատնե մահվան, անակ պիտի լա շատ ահավոր կյանք պիտի ունենանք, ով որ Հիսուսին գսիրե պիտի չարչարվի,
Եթե քու ցանկը թաջելի է, շատ լավ կապրի, սուրախ, զվարթ, գուշտ կուտես, միլիոն դոլար ունես բանկը, ուրեմն ցուն Հիսուսին հետ կորչ չունես։ Ասել է ցուն Հիսուսին թշնամի ես, սատանային շատ կսիրես, քան սատան քեզի չի նեղացներ։ Ովը Հիսուսին կսիրես, սատան իրեն կնեղացնե, կհալածե։ Եթե չես հալածված, ասել է ցուն Հիսուսին չես ճանչնար։ Ես անցամ հալածվել եմ Ամերիկայի մեջ։ Ահա որ հալածվել եմ շատ վատ կերպով։ Դարիներով չարչարանքի տակ ապրել եմ։ Հա, դխուր, ապտխուր մուկ օրերուն մեջ են անցել եմ։ Որ շատ դխուր էին, արդյունք կթափեր աչքերես, շատ ցավալի էր վիճանս։ Հոգևորապես նեղված էի, ուր է, ինչ է, հույս չկար, բայց Փառք Հիսուսին ինձ օգնեց, եւ ահա որ ճամփաներեն որ դուրս եկա, լույսը բացվեց եւ հիմա Փառք ուտամ իմ փրկիչից, որ երջանիկ եմ, ազատություն կդա Հիսուսով։ Իմ փրկիչս տվավ ինձ այդ հոգևոր խանգիս տխահությունը, որ մարդ չի գրնար քեզի տալ, թրամով չես գրնար առնել։ Շատ միլիոնջիկներ կա Ամերիկայի մեջ, որ դխուր կյանք կապրին եւ ինքնասպան գլան։ Շատ կա, միլիոններով դոլար ունին բանկը, գխորից որ ասմարտ ալփանի հոգ պետք չունեն անալու, ինչ կուզե գբերեն իրեն, հաց կուզե տեսակ-տեսակ հացեր գբերեն, շոկոլադ, շոկոլաները գբերեն, հանգիստ կուզե իրեն, երթա հավայան գլզիները հանգիստի, ուր կուզե երթա Փարիզ, Ռոմ, հանգիստ գնեգուկա, սամալյոտը գնստի, ուր կուզե գթրի, շատ փող ունի, չի գնար վերջացնել այդքան գումարը, բայց դխուր է։ Այդքան դխուր է, որ իր ցանկը վերջ կբերե, եւ ցուկ գիտեք սուրքի կկրված է, ով որ ինձ կսպանե, ճոխ կերտա, երկինք չի գնար ոտքողել այդ մարդը։ Ամենամեծ մեղքը ադի է, որ ցուն քու ցանկը դառնես, փորը թանագը գողես, ճոխքի մեջտեղը գայրիս, Հավիդյան Հավիդերից։ Ամոթ անոնց որ ինձ ինքս գիտես ինչ կսպանեն, հույս չունին, որ չաբար փող ունին, հույս չունին։ Ինձին մոստակը գցեն Հայաստանը, Երևանը։ Քանի որ հույս չունին, այդքան դխուր են, այդքան բարքեր ու դակ են, այդքան վատ ցավալի կյանք կապրին, ես այսինքն իրենց կյանքը թժող է։ Եվ գիտես ինչու, քանի որ Հիսուսին չեն ճանչնար։ Ով որ այդ վիճակի մեջ է, լուրջ աբաշխարության գարիկ ունի։ Պետք է ձունգի քա, արցունքով լացը լա Հիսուսին խնդրե, որ իրեն ները, եւ Հիսուս իրեն հույս կուտա, կյանք կուտա, գները իրեն, ազատություն կուտա, ուր որ Հիսուս կա։ Ոչ մեկը չի գտար քեզի այդ կյանքեն, դխրությունեն ազատել, բացի Հիսուս, թրամը չի գրնար, ընկերները չեն գրնար, ոչ մեկը չի գրնար, Հիսուս կսիրե քու հոգիդ։ Ուրիշ մեկը չի գա աշխարհին վրա, որ քեզի կսիրե Հիսուսին չափ, ոչ քու երեխատ, ոչ քու ծնողքդ, միայն Հիսուս է, որ քեզի անվերջ կսիրե, գուզե քու հոգիդ երկինք տանի Հիսուս, չուզե որ գործվիս թժողքի մեջ այրիս։ Ադոր համար Հիսուսը սավ 99 ոչխարները գթողե, ապահով գումի մեջը, եւ գերթա մութ քիշերը մեկ հատ գործված ոչխարին, որ փնտրե ուր է այդ քարնուկը։ Լույսով գնայի ուր է այդ քարնուկը, մութի մեջ կգտնե եւ գբերե ապահով Հիսուս։ Բայց քարնուկներ կա, որ չեն ուզեր գտնվին, եւ ինձին կգցեն ծորը, կմերնին թժող կերտան, քանի որ Հիսուսին թշնամի են։ Չեն ուզեր Հիսուսին ընդունել իբր փրկիչ, չեն ուզեր խոնարհել Հիսուսին խաչին արջեւը։ Բարձ ասենք, գնախնդրեն սատանային հետ վարիլ թժողքի մեջ, քան թե եւ գսեն, ես թժող պիտի ատամ, շատ մարդիկ, ես գիտեմ, որ անանգը սերել ինձի։ Գնախնդրեն մեղքով ապրիլ, գեղդոտ ապրիլ ասկյանքը եւ թժողքի մեջ Հավիդյան վարիլ, քան թե աբաշխարեն, ձունգի կան, ներոջուն խնդրեն, խոնարհվին եւ Հիսուսին ընդունին իրեր թակավոր, իրենք կուզեն լալ թակավորը իրենց կյանքի։ Ադե խնդիրը, պրոբլեմը դա է, որ չեն ուզեր ուրիշ մեկ իրենց վրա իշխե թակավորը լա, իրենք իրենց թակավորն են, եւ ադոր համարա սատանային է պիտի վարին, ցավալի է։ Երբ որ Հիսուս փրկեք ու մեղքերդ եւ ներեք եսի, այն ադեն միտքդ կմակրվի, ցավերդ կվերջանա։ Որ չափար ջնշումի տակ ես, չսավ Հիսուս ջնշումի չունենաս, այդ հոգևորները, որ առաջին թարը Հիսուսին հետևեցին, Ռոմի մեջ փրկվեցան քրիստոնաները, գերագրեցին այրուցներուն, անոնք երջանիկ ժպիտով քացին մերնելու,
Չսին վա հիմա պիտի մերնինք այրու ձմեզի պիտուտ է վա ինչը լա հոգևոր երկեր երկելով կացին ոչ թե նեղանալով երբ մգա անգլերենով կարծեմ հայերեն նարգա On Christ the solid rock I stand all other ground is sinking sand all other ground is sinking sand Հիսուսն է մեր ժայրը Գսե ես ժայրին վրա գայնած եմ, Հիսուսն է իմ ժայրս, հիմնված եմ, միս բոլոր հողերը ավազ են, որ գպլի, որ դիտակը եւ անշարժվեմին, անշարժվեմին, հենուն միայն, ուրիշ հիմերն են միշտ ունայն, միշտ ունայն, ուրիշ հիմեր են միշտ ունայն, ամեն, ուրեմ մենք պետք է Հիսուսին վրա հիմնվենք, որ գրնանք ապրիլ մեր կյանքը, ցավերը դանիլ մեր գրնակին վրա, Եվ ուրախ ժպիտով դանիլ, ծավը չսի, ծավ պիչունած, բայց Հիսուս որ կա, ազատությունը որ դա, երջանգությունով գաբրիս, ամեն օր, ժպիտով գաբրիս, ինչ որ բարդ ունիս, ինչ որ մեկը կեզի կնեղացնե, թեր մարդը պիտ նեղացնե, թեր բարդքեր պիտ մնա, բայց ժպիտով պիտի ապրիս, խաղությունով պիտ բարգիս գիշերը, գիտնալով որ Հիսուս Քրիստոս ներած է քո մեղքերդ, ալ ավելի մեծ բան չի գա ուրախություն, երջանգություն Քանի որ երբ որ աս վերջին շունչը դառնես, երկին պիտի երթաս, խույս ունիս, որ քու փրկիչիդ կողը պիտի անցկացնես Հավիդյան Հավիդենից ու կյանքդ։ Ինքը քեզի կսիրե, Հիսուս կփաթաթվի, քեզի կփռնե իր ձեռքերում մեջ եւ կքրգե քեզի եւ կսե իմ որդիս քեզի շատ կսիրեմ։ Եվ քեզի կսե ես քեզի ազատություն կտամ քու մեղքերդ։ Չի գա շղտաներ, որ գրնան քեզի կապեն։ Եվ որ Հիսուսին ցերկերում մեջ քրկված ես։ Հիմա թուն Հիսուսին զավակ եղար, եւ գնաս երջանի գնար։ Կայրթուն պիտի հաստիս ատ երգիրը, որ խոստում տվավ Աստված Աբրահամին եւ Մովսեսին եւ մեզի, անոնք որ Հիսուսին կհետևին, անոնց է տված ատ խոստումը, որ երգիրը, որ մեղր կփխի եւ գաթով լեցված է, գաթ եւ մեղր փխող երգիրը պիտի հասնի, գիտես ատի ուր է երգինքն է։ Ուրեմն Հիսուսին ցերկերը փած են հիմա, կգանչում է քեզի։ Եգուր։ Բեչունիս ալքերիելալու մեղքի։ Բեչունիս ապրելու քու կյանքը տխուր շղտաներով կապված։ Հիսուս կներե քեզի։ Ինքը գսե Մատթեոս 11-րդ գլուխ 28-րդ համարի մեջ. Եկեք ինձի։ Ամբերնավորվածներ, ես ցեզի հանգիստ միտամ։ Հիսուս պատրաստ է քեզի հանգիստ տալու։ Թուն պատրաստ ես ընդունելու, թուն պատրաստ ես իրեն ցերկերուն վազելով երթալու, կամ գուզես թուն քու մեղքերուն մեջ մնալ, եւ քու թակավորությունը թունը լալ, մեկը չիշրե քո վրաց, եւ թուն որոշես ինչ պիտի ընես։ Եթե վազես Հիսուսին ցերկերուն, ալ թուն չես կնար որոշել ինչ պիտի ընես, պետք է ընես ինչ որ Հիսուս գուզե։ Հիսուսին կամքը պետք է կատարես։ Հիսուսը ասա, ով որ ինձի գսիրե, ինձի կհնազանդի։ Եթե չես ուզեր հնազանդին, չես կրնար երկինք երթալ, չես կրնար Հիսուսին քրգել, եթե չես պատրաստ, չես հնազանդելու։ Հիսուսը ասա, հաշվեցեք քինը, ինչ է, աբաշխարության, քին գա, որ պիտ վճարես, գիտես ինչ է քինը, քու կյանքդ, ալթուն պիտ հրաժարվիս քու կյանքդ, պիտի ասես քու կամքդ թողելատեր։ Եթե Աստված կամենա, ասի պիտի ենեմ։ Եթե Աստուծո կամքն է, ասի պիտի ենեմ։ Ոչ թե իմ կամքս պիտի ենեմ, ես պիտի։ Մերդիկ ինձի հարցուցին, ո՞ր ճաբատեն Հայաստան պիտ մնաս։ Ասի ո՞ր ճաբատեն, որ Հիսուս կամենա։ Այո։ Երբ որ Հիսուս ասե քնա, կերտամ։ Երբ որ Հիսուս ասե մնա, կմնամ։ Հիսուսին կամքը պիտ կատարեմ։ Ոչ ոք որ եղբայրս ա, ո՞ր ճաբատեն, որ հոսեմ, Աստված ծուրերը կփանա, կերտամ, կքարոզեմ Հիսուսին համար, կծարայեմ։ Երբ որ թուրը փանա որ Ամերիկա երթամ, այն ատեն Մարիամին հետ երթամ, հոն գծարայեմ Հիսուսին։ Ինքը թող որոշե։ Թուն գուզես քու հոգիդ խաղաղություն ստանա, թուն գուզես մեղքին փրկություն ստանալ։ Եթե պատրաստ ես ստանալու, ինքը գուտա քեզի այդ խաղաղությունը։ Մեղքերդ խոստովանդիր Հիսուսին, եւ ինքը քեզի պիտի ները։ Ասե, ները ինձի։ Ներողություն կխնդրեմ մեղքերուս համար, ահա որ մեղքերուս համար, որ ես կործեցի։ Ես իմ ազատ կամքովս մեղք կործեցի, խոստովանդի։
Չսես անի ինձ հրա, որ մեղ կործեմ, կամ ադոր իմ ձնող կսեր մեղավորը, որ ես մեղ կործեցի, իմ եղբայրս ինձի նեղացուց, ուրեմն մեղ կործեցի, չէ, չեղավ, ուրեմն թուն չի խոստով անվեցար ոչ մեկ մեղք, պետք է ասես, ես մեղ կործեցի, իմ ազատ գամքովս սխալ ըրի, Տեր Հիսուս ջան, ներե ինձի, որ ես հանցակործեմ, ես կճանչնամ, որ ես հանցակործեմ, կուզեմ խնդրել ներողություն իմ հանցանքներուս համար, ոչ թե ինքը մեղ կործել դվավ ինձի, ուրեմն կուզեմ ներես, ով ասեց, ինքը ատ մարդը իր մեղքերուն համար պիտի պատասխանտա Հիսուսին, թուն պետք է խոստովանդիս, որ թուն ես մեղավորը, թուն ազատ կամքովդ մեղ կործեցիր և կուզես ատ մեղքին շղտաները չարտվի, կի ինչու, քանի որ ու որ աստուծո հոգին գա, հոն գա ազատություն, պի չի ստանաս ազատություն մեղքեն, միջև որ չի խոստովանդիս, ատ մեղավորը, որ աստուծո շնորքը չունի, Տեր քերի կմնա մեղքին, միջև մա և վերջը թժողքին մեջ, չի գրնար մեկը իմ մեղքերը ներել, թուն չես գնարքու մեղքերը ներել, որ չաբար փորձես, որ չաբար թրամ դաս, քու մեղքերը չի ներվիր, բայց քրիստոնյան վերստին ծնված աբաշխարած հոգևոր հավատացյալ քույր եղբայրը կստանա մեղքերուն ներողությունը, քանի որ ինքը Հիսուսին դիմաց է և միան Հիսուս կները, ալքերի չես, եթե աբաշխարես, և ոչ թե միայն ադի, հաբա կստանաս ազատություն, որ մեղքին վարձքը չի վճարես, գիտեք, մեղքին վարձքը մահ է, հավիտական մահ, այսինքն ասել է, հավիտյան պիտի ապրիս թժողքին մեջ, ադի մահ է, մահը չարչարանքն է, որ թժողքի մեջ պիտի չարչարվիս, Ռոմեացիս 6:23-ին մեջ կգարթանք, որ աստծո նվերը հավիտական գյանք է Հիսուս Քրիստոս մեր դերոճմով, ուրեմն մեղքին վարձքը մահ է, բայց Հիսուսին նվերը, որ մեզի գուտա ազատ էր առանց վճարքինի, թրամբեջունինք վճարելու, թրամով չես կնարարնել, հավնեգան գյանք է, երբ որ Հիսուսին խաչին արջև խոնարվիս, ամեն մարդ արժանի է թժողք երթալու, մեկը չէ ծնված, որ պատրաստ է երկինք երթալու, Ադամ և Եվան, որ մեղք կործեցին, սուրքի կրված է ծնունդոցի մեջ, փոխանցվեցավ այդ մեղքը հաջորդ սերունդներում, ուրեմն արժանի ենք, բայց Հիսուս եկավ խաչին վրա մերա, որ այդ մեղքը չնչե, մեզի ազատ է մեղքին վարձկեն և տանի թեպի երկինք. Շատ քաղցր է այդ խորուրդը, որ քիտնաս, որ թուն մեղքերդ ներված ես և ալգրնաս երկինք մտնել, և քիտնասն է, որ հարևանդ կամ ընդանիքիտ անդամը մեղքի կինին դագը գաբրի, վրեժին դագը գաբրի, որ պիտի մերնի և թժող կերտա իրկը մահվան, պետք է արդյունք թափես և լացը լաս, կու հարազատիտ համար, պետք է խնդրես, աղաչես, աղոթես Հիսուսին, որ Սուրբ Հոգին ապ մարդուն արջևը թուրերը փակե, որ թժող կդանի և միշտ թուրերը փանա, որ երկին կդանի, որ թուն իրեն համար պետք է աղոթես, Հիսուս ուժ ունի մեղքը չնչելու մեր կյանքեն, բայց սուրքիկը գսե Հովանու 3:18-ին մեջ, անոնք, որ գհավադան Հիսուսին, բիջի չի թատվին, բայց ադոնք, որ չեն հավադար, արդեն թատված են, քանի որ չի հավադացին Հիսուսին, աստուծո որդիին, չի հավադացողները թատված են, պետք է դխուրը լանք, ծավ գսկաս թուն մեղավրներու համար, որ պիտի երթան թժող, կամ թուն շատ երջանի կու համար գաբրիս կու կյանքըդ, քիտնալով, որ կու երեխատ կամ կու եղբայրըդ կամ կու մորքուրըդ թժող պիտ վարի, ոնց կրնաս թուն հանքիստ ապրիլ, եվ որ կու ընդանիքը թժող պիտ երթա, մայրս միշտ գահոթեր, Տեր Հիսուս, միմ ընդանիքես ոչ մեկը թժող թողջերթա, իրենց օգնե, որ փրկվճան ճամփան կտնեն, անանք աղոտքներ մայրս, ամեն օր ատ աղոտքի մեջ ադիգը հիշեր իր աղոտքերում մեջ անցնական, որ իր ընդանիքին փրկության թուրը պացվի, որ իրենք աբաշխարեն իր եղբայրները, եղբորո զավակները, պոլորը, դա սահատ կույր եղբայրն էր մայրս, մենց ընդանիք է, շատերը հոս Երևան գաբրին, գահոթեր
Երևանին ընտանիքին, Բեյրութի ընտանիքին, Ամերիկայի ընտանիքին համար, որ աբաշխարեն ցուն գաղոթես, քո ընտանիքիդ համար ցավ ունիս, եթե ցուն ցավ չունիս քո ընտանիքիդ անդամներու համար, ցուն հեթանոս ես, հոգևոր չես։ Գուզես իրենք թժոքի մեջ այրի, ցունար քեյֆն ես։ Ո՞նց հասկնանք, ուրեմն խիղճ չունիս, չես սիրեր իրենց, քո այրունիդ չես սիրեր։ Հասկացա՞, չէ՞, պետք է մենք ցավս կանք մեր հարազատներուն համար, որ չեն աբաշխարած, եւ իրենց համար աղոթք անենք, ձունգի քանք արցունքով աղոթք անենք, եւ իրենց համար ինչ որ գրնանք հնարավոր է անենք, որ երկինք հասցնենք իրենց հոգին։ Չես գնալ ստիպել մեգումը, որ երկինք երթա։ Չես գնալ, ես չեմ գնալ երթալ փրդել մեգումս են հիմա աբաշխարը, որ երկինք երթաս։ Այդ մարդը գսե, ոչ, ես ազատ եմ, ես անկախ եմ, դու ով ես, դու ինձ չես գնալ։ Բայց ես ինչ կգնամ անել այդ մարդուն, կգնամ երթալ աղոթքեն զատ, կգնամ երթալ իրեն մոդը, իրեն գդորմա հաց տալ, իրեն մեկ հատ կոնֆետ տալ, իրեն ընկերանալ, տեսնամ ինքը հոգնած է, չի գնալ որ կորցին դագեն ելել, երթալ ես ար մեկ կողմ են բրդեմ կորցը, ընեմ իր հետը, իրեն հետ ընկեր դառնամ, որ իրեն սիրտը շահիմ, իրեն ցույց տամ, որ իրեն մասին կմտածեմ, իրեն մասին կհոգամ, եւ երբ որ տեսնե որ իրեն գսիրեմ, Այնա դեն արիդ կկա օրմը, գրնալա 1 տարի հետո, 6 ամիս հետո չեմ գիտեր, թուրը կբացվի, որ գսե այդ մարդը քեզի իր դերդերը կբացմե, իր սիրտին ցավերը կբացմե, իր խոքերը, եւ երբ որ բացմե, գսես, գիտես եղբայր ջան, Հիսուս քեզի գսիրե, այդ դերդերդ որ ունիս, Հիսուս կչնչե, քեզի ազատություն կտա մեղքեն, եթե աբաշխարես, եթե թիմես իրեն, խոնարհվիս Հիսուսին առջև, ինքը քեզի երկինք կտանի, ինքը թափեց իր արյունը քեզի համար։ Եվ այդ արիթը որ բացվի, պետք է ցուն չանք թափես, որ այդ արիթը կա։ Արիթը որ ստանաս, ասել չէ, քանի որ մեկ հատ աղոթ գրիր, մարդը երկինք քնած, չէ։ Նույնը հարազատները, որ քիդես երկինք են զրկված են մեղքի մեջ կապրին, պետք է իրենց համար աղոթ կնես եւ ադան քաչալերես իրենց, օգնես, խոսիս, ոչ թե քարոզ գարտած քուլուխին վրա, աբաշխարը, աբաշխարը նույն բանը գրտես 1000 անգամ, ավելի վատ կսկան եւ գփախին, գհերանան քեզ, մեն նորեն յանքում չեն կարկուդունդ, չես գնար խոսի իրեն սիրտը շահիլ, մեղերը ջանջերը գուքան մեղրին, քացախին չեն կար, եթե ցուն քացախ ես, գփախին քեզ մեր ժողովուրդը, մեկը քչուզեր քու հետ ժամանակ անցկացնել, բայց եթե մեղր ես, քաղցուչնով լեցված ես, մարդիկ գուքան գմոդենան, քեզ մեկ ուզեն սորվիլ, ինչու աս մարդը երջանիկ է, ինչ կա, ինչ եղել է իրեն, որ այդքան ուրախ է, եւ այն ադեն արիտը կբացվի, որ թուրը կբացվի, որ իրենց առաջնորդես թեպի Հիսուս, թեպի երկինք։ Հիսուս չարչարվեցավ, չխաչվեցավ իմ մեղքերուս եւ քու մեղքերուդ համար, մեր քինը ինքը վճարեց, մեր մեղքի մահը, վարձքը ինքը վճարեց, եւ քանի որ ինքը մեր մեղքին վարձքը վճարեց, մերավ մեր դեղը, մեր փոխարեն ինքը մերավ, բայց եթե մենք չստանանք իր նվերը, բարաբի մերած գլա մեր համար, ուրիշներուն համար մերած գլա, մենք նորեն թժող կերթանք, եթե չստանանք այդ նվերը, այդ այրունը, որ թափեցավ Հիսուսին ճակատին, երբ որ փուշերը թրին քուլուխին վրա, այդ քինը ինքը վճարեց այդ այրունով, եւ ասավ, վերջացավ խաչին վրա, որ վերջին շունչը արավ Հիսուս։ Ինչը վերջացավ։ Քու մեղավոր ըլլանը վերջացավ։ Թժող երթալը վերջացավ։ Եթե այդ այրունով լվացվես, մակրվես, սրբվես, մերավ մեղավորներուն համար, ես արժանի էի թժող երթալու։ Բայց քանի որ Հիսուս վճարեց քինը եւ ես ընդունեցի իրեն իբր իմ թակավորս եւ ավաշխարեցի, ստացա ինչ որ երկրորդ կորինթացի 3-րդ գլուխ 17-րդ համարի մեջ կարդացինք, ուր որ Աստծո հոգին կա, հոն ազատություն կա։ Այլևս պետք չունի ես մտածելու, որ ինչպես մենց քին պիտամ շղթաներով կապված են մեղքի շղթաներով, չէ։ Ես հիմա գիտեմ, որ երկին պիտի եթամ, այսօր եթե ասված իմ յանքը ստարնե, աչքերս կփանամ Հիսուս իմ փրկիչիս կողը, հրեշտակներուն հետ իրեն փարապանելու։ Չիգա մե հոգևոր աբաշխարած վերստին ծնված մեկը, որ թժող պիտի երթա, որ իր ներողություն խնդրել է իր մեղքերեն եւ հնազանդել է Հիսուսին, բոլորն ար որ հնազանդ են Հիսուսին, երկինք պիտի երթան,
gascat chi ga ur pit yertas yete hisusin hnazantis amen or ku kyankit mech inch vor surkiki mech krvatsi inzi che hisusin hnazantis hastat yerkin piti panas achkeret yev vor verchin shunch tanes pet chuni mega lats lalu vor tun merar kani vor yerkiki mech hrashtagaron het bashtumes phrgich et tere stelzichet yerchanik es tun Եվ երրորդ կտեսնենք, որ ազատություն գտա Հիսուս, որ չսկանք մեղավոր հոգի ու միտք չունենանք, որ մենք մեղ կործացինք, բայց ինչ պիտի է լա, սիրտը թող չլա, ինչպես քող սիրտը թողսինք, Հիսուս գտա մեզի ազատությունը, որ մեր սիրտը ալ չի թողա, մինչև որ Հիսուսին չդիմես, ամեն մեղավոր սիրտը թող է, ամեն մեկ մեղավոր Անդոր համար ատ միլիոնջիկները իմ նախ սպան գլան, կարո իրենց սիրտը թող է, հարուստ են, փող շատ ունին, բայց ազատություն չունին, քերի են, մեղքի քերի են, և չեն գիտեն ինչ գիտեն, որ գզզվին ասկյանք են, ինձիկնին գսպանին գնախնեն թժող երդար, քան թե աս ցավերով ապրին, աս կան դանչանքով, միլիոններով փող ունին, բայց դանչանք է, չարչարանք է իրենց կյանքը, ստրուկ դարձել են, քերի դարձել են, զզվելի կյանք ապրին, միլիոնջիկ մարդիկ, քանի որ at մեղքին վարձքին դագը կապրին եւ մեկը որ ապաշխարած չէ ամեն մարդ ուր որ լա աշխարհին վրա at մեղքի շղտաներուն դագ կապած է եւ մարդիկ կա ամերիկայի մեջ ես լսեցի որ շատ մենց հանցագործ են բայց նահակախ ամերիկայի իրենց մեղքը ներեց ացակեց փանդեն դուրս եկան ուրախ զվարթ քեյֆերին բայց ինչ օգուտ եթե այդ մարդը թժող կերտա հիմա փանդը չի նստի բայց թժողքի մեջ ավելի մեծ փանդ պիտի նստի հավիդյան հավիդենից կարևոր չէ նահակախը քեզի արձակե փանդեն դուրս կարևորը որ Հիսուս Քրիստոս քեզի արձակե մեղքին շղտաներուն դագեն դուրս Սամոսի մեջ գրված է 100-երորդ Սամոս 12-րդի մեջ որ չափ հերու է արևելքը արևմուտքեն Անչափ հերու դարած է Աստված իմ մեղքերս ինձ մե։ Անանք ատքան հերու է։ Այսինքն երբ որ արցագե ալ վերջ ալ մեղքերը կուվրած իշխանություն չունի, շղթան գդրվեցավ, ուն ազատվեցավ։ Ալ եւս ցուն պետք չունի մտածելու, ինչպես պիտի վճարեմ քինը մեղքերուս համար։ Ալ եւս թադավորը քեզ գնայի գսե ազատ ես։ Մեղավոր չես, թերթը պետք չունիս նստելու։ Դու քնահանգիս կուտունը, ինչպես Հիսուս ասավ այդ մարդուն, որ անդամայլուց է, ասավ վեր կայնի, հավաքե անգողինդ քնա դունդ։ Մարդը գայնեցավ, հավաքեց քարելով քնաց, որ սաղ կյանքը բարգած էր, չեր գնար կայնի, մեկ կայլ չեր գնար արդել։ Ինչ ուրախ էր այդ մարդուն համար այդ օրը, բայց քու համար ավելի ուրախ է, Այն օրը որ քու մեղքերդ ներեց Հիսուս քեզի ամեն մեկ մեղավորին համար այդ օրը ավելի ուրախ է քան ստե մարմինդ փուժվի հոգիդ փուժվի որ հոգևոր կյանք ունենաս գրնակ հասկանալ եղբայրներ քույր ինչ կա վատ բան է մեղավորը լալ մեղքի տակ ապրելը գրնաս հասկանալ որ Հիսուս եկավ քեզի փրկելու որ ինքը չուզեր փանդի մեջ նստիս գուզե ազատ ապրես քու կյանքը որ քու դեղդ ինքը մերավ ինքը խաչին վրա թափեց իր արյունը որ թուն պետք չունիս մերնելու ըսաբ ես կփոխարենեմ քու համար ես գնամ ես ամոթը իմ վրա ստողքա որ վերջին Հայաստանին թուն ամոթ չլաս ամենուն արջեւը ամոթ չսկաս ըսաբ ես ցավը գտանիմ որ հայերը գսեն ցավը տանիմ Հիսուս դարավ մեր ցավը, դու չես գնար ինձ ցավը ստանին։ Ես ա չեմ գնար քու ցավը, միան Հիսուս կգնա։ Ինքը գրեց քինը իր մարմինին վրա, որ ձեզեցին, թքեցին, այրուն թափեցին, որպեսզի մենք մաքրվենք մեղքերեն, որ թողություն ստանանք։ Ուր որ Աստուծո հոգին գա, հոն է ազատությունը։ Աստուծո հոգին մահը գհանե։ Քու սիրտի մեջ են։ Բողոս քրացե առաջին Կորինթացի 15-րդ քուլուխին մեջ համարը, որ ես հայրիկիս թաղումին ադենը գարտացի։
55-րդ համարը. Մահ, ուր է քու հաղթանակդ, մահ, ուր է քու խայտոցը, չիկա, բրծավ, քնած, ես լաց եղավ, որ բավաս մերավ, բայց հայրս մերներն առաջը սար, դղաս, մի նեղանար, եվ որ իմ մարմինս տնեք հողին, քիցիր ես Հիսուսին հետ եմ, ուրախ եղիր, հա, քիցիր, ինքը արդեն գիտեր ուր պիտի երթա, ուրեմն մահը չունի մեր վրա իշխանություն, չիկա խայտոց, կներվին քան որ մեր հարազատը մեր մոտը չէ, միչև մենք երթանքոն պիտ կարոտնանք իրենց, բայց գիտենք, որ ինքը լավ դեղ է, մեր հարազատը, որ ապաշխարած էր, եթե հոգևոր չէ, եւ դժոխք է, ցավալի է, չեն կնափամը սելատոր համար, բայց գիտենք, որ ով որ Հիսուսին գսիրե, հավիդյան հավիդենից Հիսուսին մոտն է, մեր հարազատները, եւ ով որ Հիսուսին մոտ չէ, ինքն է հանցավոր, որ Հիսուսին մոտ չէ, ես իրեն պատասխան չտամ, ամեն ոչխար իր ոտքեն պիտի կախվի, Հիսուս ամենուն արի տվա, որ ապաշխարեն, Հիսուս մեկը չուզեր դժոխք երթա, բայց մարդիկ, որ երեսը կթքեն Հիսուսին, եւ գսեն, ես չեմ սիրել Հիսուսին, սատանային գսիրեմ, սատանային բոճը պինդ կպրդեն, որ դժոխք երթան ինչ ենենք անոնց, ես ար հարազատներ ունիմ անանք, որ սատանային բոճը պրդեցին ուժը, սիգարետ ծխելով, օղի խմելով, քֆրներ դալով, եւ քացին դժոխք, ինչու, քանի որ իրենք մերժեցին փրկիչը, չուզեցին ապաշխարել, հիմա թուն որ մեկն ես, Հիսուսին կսիրես, եւ գուզես երկինք երթալ, կհասկնաս ահավոր շղթաները մեղքին, որ կգաբեն մեղավորին, եւ գուզես ստանալ այդ փրկությունը, որ Հիսուս միայն գնալա ազատությունը գուքա, ուր, ուր որ դերոջ հոգին կա, ուրեմն հիմա պիտի վերջացնեմ քարոզը, թե շատ կա, բայց ժամանակը վերջացավ, եղբայրներ, հասկացաք քարոզը ինչ է, միտքը ինչ է Հիսուսին, որ ցեզի փրկ է, որ միայն ոչ թե ցեզի փրկ է, հապաթուք փոխանցեք ձեր հարազատներուն, ձեր ծանոթներուն, ձեր ընտանիքի անդամներուն, ձեր հարևաններուն, ձեր ապրած կյանքովը ուրիշներ առ, ազատվին աս մեղքին, վճիրեն, մահեն, շղտաներեն, դխրուչնեն, որ ինքնասպան չլան, որ երկինքի մեջ երջանիկ ապրին, ոչ թե ժողքի մեջ վարին գրակի մեջ, ուրեմն եթե մեկը գա հոսվոր չէ ապաշխարած, կամ եթե մեղկավոր կյանք ապրիս, աչքերին փակեցեք, Հիսուսին պիտի աղոթենք, թուք ար խնդրեցեք տերոջ մեջ, ես պիտի աղոթեմ, թուք ար միտքիդ մեջ աղոթե, վիճի ես եմ ոտքի գայն իր արջև եգուր չէ, թուն միտքիդ մեջ աղոթե, եւ խնդրե տերոջ մեջ, որ ինքը ները աս մեղքերը ազատե, որ հանգիստ քնես այս գիշեր, խաղաղությունով քուլուխը տնես փարցին, որ մեղքերը շղթան գդրվի, չարտվի սատանային ուժը քու կյանքիդ վրա, աղոթենք, փառք տան քեզի, Տեր Հիսուս, գաղաչենք քեզի, որ մեր մեղքերը ներես, մաքրե, լվա մաքրե մեզի, ուրախ ենք, որ եկար, եւ ազատ նվեր տվիր մեզի, հավիտական կյանքը տվիր, հիմա ով որ հոսքը գտնվի, որ մեղք գործած է, եւ իր կյանքի մեջ մեղքը իրեն գիշխե, գջնշե, գխնդրենք, որ թուն իրեն ներես, ինքը թող թիմե քեզի, թող աղոթե, Տեր Հիսուս, ինձի ները, գխոստովանվիմ, որ ես մեղք գործեցի, ես չար եղա, ես իմ ազատ կամքովս քեզի նեղացուցի, Տեր Հիսուս ջան, ները գխնդրեմ, այդ մեղքերը մաքրե, լվահանե իմ կյանքես, գթիմեմ քեզի, Տեր Հիսուս, իբր իմ թակավորս, իմ փրկիչս, որ թուն ինձի ներես եւ հավիտական կյանք շնորես, մաքրե ինձի խաղաղություն դուր, վստահությունը դուր իմ անձիս մեջ, որ թուն ես իմ թակավորը, ես քու խոնար հնազանդ զավակը դեմ, քու զինվորը դեմ, քեզի համար պատրաստ եմ զարայելու, Տեր Հիսուս, պատրաստ եմ մերնելու քու անունիդ համար, որպեսզի քու անունդ փառավորվի, ինձի ուժ դուր, Տեր Հիսուս, որ գրնամ վգայել իմ ընտանիքիս, իմ գործված հարազատներուս, որ թժող պիտի երթան, որ իրենց իմ կյանքս վգայությունը լա, որ իրենք ար ապաշխարեն եւ ցարցիկան հավիտական կյանք ստանան, որ դխուր չլան, որ իրենք մերան դժող կացին, հապա երջանիկը լան, որ իմ հետս հավիտան հավրերից պիտի քեզի պարապանեք, քու անունդ պիտի հրճակեք հրեշտակներուն հետ, Տեր Հիսուս, կխնդրենք, որ օրդնես Հայաստանը, օրդնե մեր ժողովուրդը, օրդնե անոնք, որ գործված են ճամփան փած իրենց արջևը, որ ապաշխարեն
Ամեն մարդ ազատ կամքով պետք է որոշի դեր Հիսուս։ Մենք չենք կարդալ ոչ մեկունը ստիպել, որ երկինք երթա։ Թուն շղթաներով բիչի կապես մեկումը քաշես դեպի երկինք։ Իրենք պետք է թուրը փանան, թուն կայնած է սիրտին թուրին առջևը, գխփես թուրը։ Ով որ կփանա, ներս կմտնես եւ իրենց հետը կճաշակես եւ միասին խաղաչնով երկինք երթան։ Հիմա շնորհակալ ենք աստժամին համար, օրնե աս եկեղեցին, մեր հովիվը, իր ընտանիքը եւ աստուն Cu համարձարողներ թողնան բդղապերը աս ժողովուրդը Աբովյանին Հիսուսյանով կխնդրեմ Թուն շնորհեմ եսի ամեն ամեն ճիշտ այդ երկը կբացենք 102-ը Այլապավեն ես չեմ ուզեր, բայց Հիսուսի արյունն ուզեր, 102-ը, ոչ չեմ ուզեր ուրիշ խոստում, այլ լոկ անոր անվան հենում, անշարժ բեմին հենում միայն, ուրիշ մեր եմ միշտ ունայն, 102-ը. Այլապավեն ես չեմ ուզեր, բայց Հիսուսի արյունն ուզեր, Ոչ չեմ ուզեր ուրիշ խոստում, այլ օգանոր անվան հենում, անշարժվեմ ին հենում միայն, ուրիշի մեր եմ միշտ ունայն, ուրիշի մեր եմ միշտ ունայն, երբ մութ պատեր իր դենք սիրուն, Հարի մանոր շլորած անհուն, Եվ երբ գորան մրիկ եվ հով, Մնախարիս խս ապահով, Անշարժվեմ ին հենում միայն, Ուրիշի մեր եմ միշտ ունայն, Ուրիշի մեր եմ միշտ ունայն, Խոր հոսանք են այս մութ կենած, լոգ անսնիմ լոգ իր ուղթին հենած, հոգ չէ ծնդին թող իմ հույսերս, ինքն է անշարժ հույսս եսերս, անշարժվեմ ին հենում միայն, ուրիշի մեր եմ միշտ ունայն, Ուրիշի մեր են միշտ ունայն, ու երբ հնչեն վերջին փողեր, զիշտ չեն գրավել մահվան դողեր, զի իր արյամ սրված արդար, պիտի գովեմ զինք անդադար, անշարժվեմ ին հենով միայն, ուրիշի մեր են միշտ ունայն, ուրիշի մեր են միշտ ունայն, ամեն, իրավամբ այդպես է, և նրան, ում Հիսուս է ազատել, նա իսկապես ճշմարտապես ազատված է, ինչպես որ լսեցիք պատգամը, պատգամը տրվեց անձամբ քեզ, անհատաբար, և դու այժմ գիտես ճանապարհը, գիտես ուղին, որը Աստված իր պատգամի միջոցով մատնանշեց քեզ մեր սիրելի եղբոր միջոցով եւ դու համարձակ եղիր, քաջ եղիր, վստահել Աստծո խոսքին, ապավինել Հիսուսին եւ քայլ անել դեպի Հիսուսը, բռնել նրա ձեռքից եւ գնալ առաջ նրա հետ հավատքով եւ Աստված ապավեն կլինի եւ Աստված քեզ ամոթով չի թողնի։ Սա է Աստծո խոսքի պատգամը եւ Աստծո խոստումը, որ մեզ տրված է։ Ամեն։ Ամեն։